Մենք չէինք կարող թույլ տալ հայերի հաղթանակը Արցախում, այլապես կկործնեինք Կովկասային ու հետև ողջ Ռուսաստանը։ Օրերս հայտարարել է հայ ժողովրդին իր բարերով այնուամենայնիվ առնչվող Սերգեյ Կուրղինյանը։ Ռուսաստանի հայկական ազգանուններով գործիչները եւ Հայաստանի ուղղությամբ Կրեմլի քաղաքական մշակումներին մասնակից չակերտավոր հայամետ գործիչները նրա համար են, որպեսզի հայերին մատչելի բացատրեն հայ-ռուսական հարաբերությունների էությունը։ Դա շատ կարևոր է, քանի որ հայկական քաղաքական դասի գերակշիռ մասի ռուսահպատակությունը երբեմն ավելորդ խնդիրներ է ստեղծում Կրեմլի համար։ Օրինակ, այդ շրջանակներն այնքան էին խճճվել պատերազմ 2020-ին Ռուսաստանին արդարացնելու հարցում, որ Կրեմլը հայտնվել էր հիմարի դերում, եւ հայ ժողովրդի մեկ այլ բարեկամ Կոնստանտին Զատուլինը ստիպված էր հայտարարել, որ պատերազմը նախաձեռնել եւ իրականացրել է Ռուսաստանը։ Դե իսկ Կրեմլի խորհրդական Վադիմ Եվսեևն ավելի հեռուն էր գնացել. Եթե թուրքերի դեմ հայերը դիմեն այլոց օգնության, կստանան նոր պատերազմ եւ նոր պարտություն։ Բազմաթիվ այլ մեջբերումներ կարելի է անել, սակայն այս երեքն էլ բավարար է հասկանալու համար ընդհանուր պատկերը, որից էլ հասկանալի են դառնում չակերտավոր մանրուքները, թեև հայկական քաղաքական դասը գերադասում է փորփրել հենց այդ մանրուքները, ընկնելով անհեթեթությունների մեջ։ Իսկ ընդհանուր պատկերը հետևյալն է. հայկական անկախպետականությունը Մոսկվայում ընկալվում է որպես սպառնալիք, ինչպես 20-րդ դարասկզբին, որի ռազմաքաղաքական հաղթանակը ու սոցիալ-տնտեսական զարգացումն անթույլատրելի է։ Վերջին շրջանում Բաքվի չակերտավոր անկախ փորձագետները զարգացնում են այն թեզը, որ Ալիևը ճիշտ է արել, որ չի գնացել մինչև վերջ, եւ համաձայնել է ռուս խաղաղապահների մուտքին, քանի որ հակառակ դեպքում լուրջ խնդիրներ կառաջանային միջազգային ասպարեզում։ Այս թեզը բնականաբար ուղված է նախև առաջ Ալիևի հանդեպ ներքին քննադատություններին, մյուս կողմից այն արտահայտում է իրականությունը. Պուտինը փրկել է Ադրբեջանը, բայց ոչ միայն այդ մասով, այլև պատերազմի ողջ ընթացքի։ Ռուս խաղաղապահների ներկայությունը Ղարաբաղում ստատուս քվոն եւ ռուս-թուրքական համաձայնությունների իրականացումը երաշխավորելու համար է, չեզոքացնելով հայերի ցանկացած նախաձեռնություն ու պահանջ։ Զուր չէ, որ խաղաղապահները Ղարաբաղում չունեն որևէ մանդատ, ոչ միջազգային, ոչ էլ Բաքվի։ Պուտին: Ղարաբաղն Ադրբեջանի տարածք է, դա հնարավորություն է տալիս զերծ մնալ հայերի հանդեպ որևէ պարտավորություններից, որոնք ըստ Պեսկովի լրացուցիչ գլխացավանք են։ Ընդհանուր պատկերը հասկանալը կարևոր է զարգացումների հետագա ընթացքը, կոմունիկացիաների այսպես կոչված ապաշրջափակման, Հայաստանում ռուսական զորքի տեղաշարժի տրամաբանությունը հասկանալու, համապատասխան քաղաքականություն մշակելու և դիմադրելու համար։